Դուք նույնպես ցանկանում եք հայտնվել հնդկական հեքիաթում և զգալ հնդկաստանի շունչը։ Այցելեք և վայելեք հնդկական կոլորիտը Ռաֆայել Տաթև ընտանեկան տոնավաճառի 21-րդ տաղավարում։ Եթե հնդկական հագուստի և արթուզարդի սիրահար եք, այստեղ ներկայացված է սարիների շքեղ և լայն տեսականի աքսեսուարներ, պայուսակներ, գույնզգույն հովանոցներ, շալեր, կոշիկներ, զարդեր, ինչպես նաև հնդկական հուշանվերներ և իհարկե հաջողության փղիկներ։ Համեցեք գնումների և գտեք ձեր փոքրիկ հնդկական երազը։ Սիրով Ռաֆայել Տաթև ընտանեկան տոնավաճառ։